Կիրառելու պաշտպանական կողմը ինչու է գտնում, որ Քոչյանի նկատմամբ պետք է կիրառվի գրավ, ինչ պարզաբանումներ հիմքերը։ Պանարման մի փոքր կմանամասեք, որտեղ ընթերցողին է լստեղության հասկանալի չէ, վերջո համայնական դատարան դիմելու վեճի առարկան որն է։ Այնտեղ նշվում է քրեական դատավարության համապատասխան հոդվածը, բայց լստեղության չի հասկացվում։ Հիմա սկսեմ մի հարցից, հա, ձեր գրավի հարցն է։ Ուրեմն մենք ընդհանրապես գտնում ենք, որ պարոն Քոչյանը հիմա պետք է կալանքի տակ չգտնվեր, բայց քանի որ մենք դիմել ենք Վճռաբեկ դատարան այդ հարցով եւ դեռ պարզ չի Վճռաբեկ դատարան երբ այդ հարցին լուծում կտա, այսպես միջանկյալ, այսպես ասենք, միջանկյալ մի հատ միջոցը մեր կողմից դիմեցինք առաջինացյանի դատարան, որ առայժմ գրավ կիրառվի, մինչեւ մնացած հարցերը Վճռաբեկ դատարանում իրենց լուծումը կստանան։ Սա է։ Սահմանադրական դատարանը հարց է եղավ, ես մի քիչ պարզություն մտցնեմ այդ հարցի մեջ։ Ուրեմն սահմանադրական դատարան դիմում են, եթե գտնում են, որ օրենքը ակասում է սահմանադրությանը։ Այն օրենքը, որը անձի նկատմամբ արդեն կիրառված է եւ արդեն բոլոր մնացած միջոցները սպառվել են։ Տվյալ դեպքում մենք նկատի ունենք, որ Վճռաբեկ դատարանը չպետք է վարույթ ընդուններ գլխավոր դատախազի Վճռաբեկ Բողոքը։ Հիշում եք, որ վարույթ ընդունեց, հետո էլ մասնակի բավարարեց։ Վճռաբեկ դատարանը կիրառել էր քրեական դատավարության օրենսգրքի 414.2 հոդվածի առաջին մասը, այնտեղ սենց էր, էլի Վճռաբեկ Բողոքը վարույթ ընդունելու 2 հիմք կա։ Երկուսն էլ այս դեպքում կիրառելի չէին։ Առաջին հիմքը նաև, որ Վճռաբեկ Բողոքը վարույթ է ընդունում, եթե օրենքի միատեսակ կիրառության խնդիր կա, չէ՞, այսինքն Վճռաբեկ դատարանը պիտի մի հատ որոշում կայացնի, որով օրենքի բազմատեսակ մեկնաբանություններին վերջ տա ու ասենք թե սահմանի, որ այս օրենքը այսուհետ պետք է այսպես կիրառվի։ Խոսքը վերաբերվում էր Ռոբերտ Քոչարյանի անձեռնմխելիության խնդրին։ Բայց Ռոբերտ Քոչարյանի անձեռնմխելիությունը սահմանված չէր օրենքով։ Ռոբերտ Քոչարյանի անձեռնմխելիության վերաբերյալ օրենքում ընդհանրապես ոչինչ ասված չի։ Ռոբերտ Քոչարյանի անձեռնմխելիության հարցը դա սահմանադրության մեկնաբանության խնդիր էր, եւ Վճռաբեկ դատարանը չէր կարող վարույթ ընդունել այն պատճառաբանությամբ, որ անհրաժեշտ է մեկնաբանել սահմանադրությունը։ Այնինչ այդպես վարվեց։ Եվ երկրորդ հիմքը, որով կարելի է Վճռաբեկ Բողոքը վարույթ ընդունել, եթե առկա է մարդու հիմնական իրավունքների եւ ազատությունների խախտում։ Այսուհետ այսպես է, մարդու իրավունքների եւ ազատությունների հիմնարար խախտում։ Այս դեպքում, տեսեք, մի կողմից մարդու իրավունքն է ազատության իրավունքը, Ռոբերտ Քոչարյանի իրավունքը, մյուս կողմից պետության շահն է, որ Ռոբերտ Քոչարյանը ժամանակավորապես գտնվի անազատության մեջ։ Հա, հիմա վերաքննիչ դատարանը գտել էր, որ Ռոբերտ Քոչարյանի ազատության իրավունքը գերակա է։ Երբ որ դատախազությունը Վճռաբեկ Բողոք է բերում սրա դեմ, ինքը ու Վճռաբեկ Բողոքը պատճառաբանում է նրանով, որ առկա է մարդու իրավունքների եւ ազատությունների հիմնարար խախտում, ստացվում է աբսուրդ, որովհետեւ պետության անունից Բողոք բերելը չի կարող պատճառաբանվել նրանով, որ առկա է մարդու իրավունքի խախտում, հակառակ կողմի իրավունքի խախտում։ Այդ դեպքում մի կողմում պետության իրավունքներ, մյուս կողմում մարդու իրավունքը։ Վերաքննիչ դատարանը որոշում էր կայացրել օգուտ մարդու իրավունքի, դատախազությունը Վճռաբեկ Բողոք էր բերել այն պատճառաբանության, որ մարդու իրավունքն է խախտվել, այն դեպքում, երբ որ Վճռաբեկ Բողոքի ամբողջ իմաստն էր, որ պետության իրավունքն է խախտվել։ Այստեղ ուրեմն այս օրենքը Վճռաբեկ դատարանը կիրառեց այնպես, Վճռաբեկ Բողոքը վարույթ ընդունելով կիրառեց այնպես, որ այդ օրենքը սկսեց հակասել սահմանադրությանը։ Մի քիչ երևի բարդ ասեցի, որտեղ ինքը իրանով հասարակ խնդիր էլ չի։ Փորձեցին նորոնչապ պարզ ասել։ Դատարանը հիմք է ընդունել միատեսակ կիրառման։ Երկուսն էլ հիմք է ընդունել։ Եվ հիմք է ընդունել օրենքի միատեսակ կիրառության այդ անհրաժեշտությունը, օրենքը մեկնաբանելու անհրաժեշտությունը, բայց այստեղ օրենքի խնդիր չկար։ Այստեղ կար։ Իրավական տեսանկյունից անգրագետ է, բայց կարելի է ասել, որ ձեր այս որոշմամբ, ձեր այս դիտությամբ նայում եք ասել, որ Վճռաբեկ դատարանը հակասահմանադրական քայլի է դիմել ընդունելով այդ։ Չէ, մենք դուք լավ հարց եք տալիս, իրական մանգրագետ հարց չի, ուղղակի տեսեք, մենք չենք կարող դիմել սահմանադրական դատարան ու ասել Վճռաբեկ դատարանը խախտել է սահմանադրությունը։
սահմանադրական դատարանը նման դիմումներ չի քննում։ Բայց մենք դիմել ենք սահմանադրական դատարան ու ասել ենք, որ քրեական դատավարության օրենսգրքում կա նորմ, որը վճռավեք դատարանի կողմից տրված մեկնաբանությամբ հակասում է սահմանադրությանը։ Այսպես, լա՞։ Մյուս ինչպես դա կարող է ազդել ընդհանուր գործի վրա եւ Քոչանի կալանքի անուղակի ձևով։ Եթե վճռաբեք դա, եթե սահմանադրական դատարանը գտնի, որ մենք ճիշտ ենք, ապա պետք է վերանայվի գլխավոր դատախազի վճռաբեք բողոքը վարույթ ընդունելու մասին որոշումը։ Արդեն դրանից կբխեն հաջորդ դատական ակտերը վերանայելու խնդիրները։ Այսինքն վերաքննիչ դատարանի այս երկու որոշումը դեկտեմբերի 7-ի կանցած որպես առաջին հետևանք, չէ՞, դրանից հետո հաջորդ հետևանքը նա կլինի, որ հնարավոր կլինի վերանայել վճռաբեք դատարանի որոշումը, արդեն ըստ բողոքի էության կայացրած որոշումը, չէ՞, երբ որ գլխավոր դատախազի բողոքը մասնակիորեն բավարարեց։ Նու դրանից էլ հետո կարող է բխել արդեն, որ վերաքննիչ դատարանի որոշումը պետք է վերանայվի։ Պան Արմեն, մյուս նշել եք, որ կրկին դիմել եք սահմանադրական դատարան, տարբեր որոնք են կմանրամասնեք մշակում։ Տեսեք, այնտեղ մենք խնդիր ունենք, որ ես հիմա մի քիչ բարդ կատեգորիաներից պետք է խոսեմ, ու պիտի բոլորիս հնարություն խնդրեմ, որ միգուցե միտքը շատ բարդ կհնչի, կաշխատեմ հնարանջապ պարզ։ Տեսեք, վճռաբեք դատարանը ինչ է ասել, ասել է նախագահան Անձեռն Մխելյանն այն դեպքում, եթե ինքը գործել է իր լիազորությունների շրջանակներում եւ իր լիազորություններից դուրս չի եկել, եւ եթե իր լիազորությունները չի օգտագործել իր անձնական նպատակների համար։ Հիմա տեսեք, եթե մարդ իր լիազորությունից, պետական պաշտոնյան, եթե իր լիազորությունից դուրս չի եկել եւ իր անձնական նպատակներով իր լիազորությունները չի գործադրել, ապա ինքը բոլոր դեպքերում Անձեռն Մխելը լինի հանրապետության նախագահ կամ ասենք կադաստրի աշխատող, չէ՞։ Այսինքն մարդուն ընդհանրապես չի կարելի ընդարկել պատասխանատվության իր պաշտոնե կատարած գործողությունների համար, եթե ինքը իր լիազորությունից դուրս չի եկել։ Այդ դեպքում ինչով է տարբերվում նախագահի Անձեռն Մխելիության շեմը մնացած բոլոր պաշտոնյաների Անձեռն Մխելիությունից։ Այստեղ խնդիր կա, ու վճռաբեք դատարան այնպիսի փաստարկներ է բերելու, այնպես է մեկնաբանել օրենքը, մասնավորապես մենք խոսում ենք քրեական դատավարության օրենսգրքի 135 եւ 136-րդ հոդվածի մասին, որ ստացվել է այնպես, որ հանրապետության նախագահի Անձեռն Մխելիությունը ոչ մի ձևով չի տարբերվում ցանկացած ուրիշ պաշտոնյայի Անձեռն Մխելիությունից։ Դրան գումարած, երբ որ վճռաբեք դատարանը խնդիր է առաջադրում, ասում է վերաքննիչ դատարան, մի հատ դու պարզի Ռոբերտ Քոչարյանը իր լիազորությունների շրջանակներից դուրս է եկել, թե չէ, եւ երբ որ դու կպարզես, որ դուրս է եկել, այդ դեպքում ուրեմն ինքը Անձեռն Մխելի չի, ստացվում է, որ ինքը վերաքննիչ դատարանին առաջարկում է որոշել մի հարց, որը որ այս փուլում ընդհանրապես ոչ մի դատարան իրավունք չունի այդ հարցը որոշել։ Լիազորությունների շրջանակներից դուրս է եկել, թե չէ, դա կարող է որոշվել այն ժամանակ, երբ որ արդեն գործը ըստ էության կքննվի դատարանում եւ արդեն բոլոր ապացույցները հիման վրա վերջնականապես կորոշվի, չէ՞։ Հիմա ոչ մի դատարան կալանքի հարցը քննելուց չի կարող որոշի, ասի, այո, Ռոբերտ Քոչարյանը դուրս է եկել իր լիազորությունների սահմաններից։ Եթե այդպիսի ձևակերպում է տրվում, սա արդեն անմիության կանխավարկածի խախտում է նշանակում։ Չէ, այլ դա, հա, հիմնավոր կասկածկա, որ դուրս է եկել, սա Անձեռն Մխելիությունից անձին չի զրկում։ Անձը կարող է համարվել, կարելի է համարել, որ անձը Անձեռն Մխելի չի, եթե ոչ թե հիմնավոր կասկած կա, որ ինքը Անձեռն Մխելի չի, այլ եթե հաստատ ինքը Անձեռն Մխելի չի, հա, հասկանում եք, այդ դեպքում պիտի հաստատ ապացուցել, որ ինքը իր լիազորությունից դուրս է եկել։ Բայց վերաքննիչը բացառապես այդ հիմքով չէր ազատագրել։ Հենց ինչ ձեւ, հենց այդ հիմքով, որովհետև Անձեռն Մխելի, որովհետև մեծ էս փուլում էսպես հարցը պիտի դրվի էսպես, այն ինչ դուք իրեն վերագրում եք, ինքը այդ գործողությունները որպես հանրապետության նախագահ է կատարել, թե օրինակ որպես Հայաստանի Հանրապետության շախմատի ֆեդերացիայի նախագահ ունենք, չէ՞, այդպեսի հանրապետության նախագահ, որ նաև զուգահեռաբար շախմատի ֆեդերացիայի նախագահ է։ Հիմա եթե իրեն վերագրվի շախմատի ֆեդերացիայի նախագահ, շախմատի ֆեդերացիայի միջոցները յուրացնելը, ինքը չէր լինի այս առումով Անձեռն Մխելի, որովհետև այդ ինչ իրան վերագրվում էր, որպես նախագահ չի ինքը արել բոլոր պարագաներում, չէ՞։ Մենք սա դնում վիճարկելու եք
անձեռնմխելիության հետ կապված։ Չէ, մենք ստեն վիճարկելու ենք այն օրենքի բացը, որը հնարավորություն է տալիս անձեռնմխելիության հետ կապված այսպիսի մտավարժանքներ անել տարբեր դատականացիաններում և վերջի վերջո այսպիսի բացական արդյունքի գալ։ Սամայադրական դատան դիմումը Քոչանի փաստաբանական թիմի անունից, թե կոնկրետ ինչ-որ մի փաստաբան Արամ Վարդևանյանի անունից, թե դա ամբողջ թիմի աշխատանքն է, բայց գլխավորապես Արամ Վարդևանյանի աշխատանքն է։ Հարցը ինչու է տալիս, որովհետև պարոն Օրբելյանը Հրայր Թոմասյանի Սամայադրական դատանի նախագահի հետ հարաբերություններ ունի, ասենք բարեկամական, և հետագայում հնարավոր է կասկածի տեղիք տա Շահերի բախում։ Բարեկամական նկատի ունեք ի՞նչ, մենք մի քիչ բարեկամական կա տարբեր դուք սանիկական ես նույնիսկ ինչ էի մադա չգիտեի, Արամ Օրբելյանը չի ներկայացնելու Ռոբերտ Քոչարյանի Շահերը սահմանադրական դատարանում, և եթե ինչ-որ հարաբերություններ կա, ես չգիտեմ ինչ աստիճանի են այդ հարաբերությունները, և արդյոք կհանգեցնեն նրա, որ Հրայր Թովմասյանը, ասենք, ինքը այդ կազմի մեջ չլինի, ես չգիտեմ, բայց սխալ կլիներ, չեմ մտածել, որ եթե Հրայր Թովմասյանը սահմանադրական դատարանի նախագահ է, ապա Արամ Օրբելյանը այսուհետ որևէ պարագաներում, որևէ գործով սահմանադրական դատարան գրվելիք դիմումների մեջ որևէ մասնակցություն դի չունենա, սխալ կլիներ։ Հաշվելով նաև գործի հնչեղությունը, քաղաքական կարևորությունը, հակառակը, հաշվառնելով գործի հնչեղությունը, հավանականություն շատ ավելի քիչ է, որ այդ հարաբերությունները որևէ դեր խաղան։ Ես այդպես եմ կարծում։ Նախորդ նիստին պետք է քննարկվի դատավոր ինքնաբացառք հայտնելու միջնորդությունը, այսպես ասեմ, քննիչը, այդ քննիչն էր, հիմա դա է քննարկվելու տեղեկություններ, թե ոչ, եւ պարոն Քոչարյանը ինչու չի մասնակցել դատական նիստին։ Պարոն Քոչարյանը նպատակահարմար չգտավ մասնակցել դատական նիստին, մնացածը մեկնաբանել չեմ կարող։ Հա, հիմա տեսնենք ինչ կլինի, թե ինչ որ մեր կողմից չի կախված, ես հիմա չմեկնաբանեմ, հա։ Ձեր կարծիքով կա դատավորին ինքնաբացառք ներկայացնելու դիմք։ Ոչ, իմ կարծիքով ոչ։ Բնականաբար որոշում ակնկալում եք, որ այդ կլինի, այսօր կավարտվի։ Ես հույս ունեմ, որ այսօր կավարտվի։ Եվ որոշում այսօր կհրապարակվի։ Ես հույս ունեմ, որ այսօր, որովհետև ինքը շատ ծավալուն քննարկման խնդիր չի։ Լավ, կներեք, արդեն գնանք։ Շնորհակալ եմ։